որովհետև այս ստեղորվում են 10 էջ կրվածը, իսկ ինչ ավարգի ես ուղակի իրանց 467 էջանոց շմակի կոնսպեկտն է։ Սե ոչ մի բար գնահատական չկա, թե ինչ վտանգներ են տեսել մեր հարգարժան փորձագետները, որ ստորագրել են այս նախագծի տակ, իրենք հոգով ու նախարներ հաստատել են։ Այսինքն ինչ վտանգներ իրենք տեսել, ոչ մի բար դրամասին չկա, այսինքն մենք այս տարտալով պետք է հասկանանք, որ ամուսնալի հանգավերը շահագործում է համապատում, ոչ շրջակայքում, ոչ մարդ ապրում, ոչ կենտանի, ոչ բուսականություն, ինչ բուսականություն հանգարց գտնում ենք կառավարության որոշումով պարտքի ասած փոփոխած կարանք տեղափոխենք և հանգիստ տարանք շահագործենք, այս ձեր տպավորությունը։ Որպեսզի տպավորությունը այս ձեր չմնի իրականում, պետք է աշխատել բնապահպանության նախարարությունը, բայց իրականում, քանի որ ինքը չունի այդ և մասնագիտական և կառավարության մեջ դերի հասկացման գաղափարը, ինքը չէր կարա բացասական եզրակացություն տալ այս նախագծին։ Իսկ այս նախագիծը պետք է բացասական եզրակացություն տալ, դա միանշանակ է և մեր տեսակետից դա ոչ մի նույնիսկ քննարկելու առարկա չի, որովհետև արդեն ասես կրկնեմ, ինքը դնում է մի այնպիսի ջրահամար ավազանում, որտեղ գոյանում են Որոտանի և Արփակ երկրի հիմնական ջրային պաշարները։ Մոտավորապես ամեն գետից 5-6 վտակ սկիզբ առնում ամուսնալի ամուսնալից։ Բայց եթե տարվում ես նախագիծը, պարզվում որ ամուսնալում ընդհանրապես ջուր չի առաջանում։ Այդպես տպավորությունն է։ Եթե որտեղ ասենք ձմեռը մի մետր ձյունա մոտավորապես նստում, եթե ձյունը ի վերջո հարվում է և լցվում է գետերը։ Բայց նախագիծում այնպես է ներկայացված, որ տարվում ընդհանրապես ջուր չի առաջանում։ Եվ այդ ջուրը ընդհանրապես ոչ փոփոխություն չի ենթարկվելու այս հսկայական պրոցեսը կատարելու արդյունքում։ Այդ առաջին։ Երկրորդ, ոչ մի բան չկա ոչ նախագծում, ես ուղղակի երկու-երեք բան իմացում, որը հստակ պարզ հասկանալի ձեզ։ Ոչ էլ այս փորձական եզրակացության մեջ, ոչ էլ նույնիսկ պայմանների մեջ գրված է մի կետ, այդ ասած պայմանները, որ իհարկե ոչ բան չի նշանում, բայց ավելի գրված է, որ նախատեսող գործունեությունը իրականացնել ապահովել սպանդերյան կետչուտ 25 կիլոմետր երկարությամբ թունելի շարժման համար նախատեսող տարածքի պահպանման հետ հարցերը։ Իսկ ինչ է նշանակում, ինչո՞ւ մեկը հասկանում է ինչ արդյունք, ինչ անել։ Երբ որ նախագծի մեջ ոչ մի բառ չկա դրած այդ թունելի մասին ընդհանրապես, ոչ մի բառ չկա դրած այդ թունելի մասին, այսինքն ռիսկերը գնահատված չեն, երկու հիմնական ռիսկ կա այստեղ թունելի հետ կապված։ Առաջինն է, ուրեմն ջրերը փոփոխելով իրենց քիմիական կազմը, այսօր ջրերը փոխելով իրենց քիմիական կազմը այդ տարածքի դա միանշանակ է, ոչ մի մասնագետ չի կարող դրա տակ ստորագրել, որ ջրերը իրենց քիմիական կազմը, ուրեմն բաց հանքի շարժման դեպքում չեն փոխելու։ Իրենք ներծծվելու են և բնականաբար իրենք այդ թունելի միջով խառնվելու են թունելով տեղափոխվող ջրերին։ Այդ մեկ։ Երկրորդը, պայթեցումների արդյունքում ինչ է ներկայացնում թունելի հետ։ Ոչ մի բան գնահատական չկա նախագծում, նախարարություններ ոչ մի բան չի գրել դրա մասին ընդհանրապես։ Նաև նախարարությունը ոչ մի այլ նախարարությունից ոչ մի կարծիք կամ եզրակացություն չի ուզել այսպիսի հսկայածավալ և վտանգավոր հանքավայրի շահագործման վերաբերյալ, այսինքն ոչ ամբողջական նախարարությունն է տվել կարծիք, թե ասենք Գնդեվազից 1.5 կիլոմետր հեռավորության վրա ցիանիդային տարալվածման տեխնոլոգիան կիրառելու, ինչ վտանգներ կան մարդկանց առողջության վրա։ Չկա, հրաշալի նախարարություն չտվել ոչ մի կարծիք։ Արտակարգ իրավիճակի նախարարությունը ոչ մի կարծիք չի տվել, թե ինչ արտակարգ իրավիճակներ կարող են առաջանալ ամբողջ այդ տեխնոլոգիական պրոցեսի և հատկապես թունելի հետ կապված։ Սեյսմիկ գոտում է գտնվում 9-10 բալանոց և այլ և այլ մանրամասները չասեմ, չկա ոչ մի կարծիք։ Գյուղատնտեսության նախարարությունը ոչ մի կարծիք չի տվել, երբ ոչ էլ հարցրել իրան, թե ինչ կատարվելու են արոտավայրերի հետ, որ Հայաստանի լավագույն արոտավայրերն են Գորակի, որի վրա միլիոնավոր դոլարներ փոխածացվել համաշխարհային բանկի փողերից, որպեսզի դառնան լավ արոտավայրեր, ինչ են բարկային փողեր։ Այո, այսինքն չկա գնահատված ոչ մի բան, ու մենք տվել ենք այս գեղեցիկ փորձագնական եզրակացություն։ Ես կամ մենք ներկայացնելու ազդ չենք մեղադրում հրապարակության նախարարության իրականին։ Ես իրական հույսներով, երբ ես նոր նախարար կարող է ի վերջո էկոլոգիական մոտեցում